Բրիտանական Deep Purple հանրահայտ ռոք խմբի հանրահայտ այս կատարմամբ Գյումրի թիվ 6 երաժշտական դպրոցի պատանի երաժիշտները ողջունեցին Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան երաժշտական դպրոցի սաներին ու հյուրերին։ Համերգային ծրագրով Գյումրի թիվ 6 երաժշտական դպրոցը արդեն 3-րդ անգամ այցելեց Լորու Մարս։ Այս անգամ համերգի նպատակը մեկն էր. Երախտագիտություն հայտնել հայտնի ռոք երգիչ Յան Գիլանին, ով 2009 թվականին ռոքն օգնում է Հայաստանին ծրագրի շրջանակներում եկավ Հայաստան։ Եղավ տնակային պայմաններում գործող թիվ 6 երաժշտական դպրոցում և խոստացավ զբաղվել դպրոցի նոր շենքի կառուցման խնդրով։ Խոստումները կարճ ժամանակ անց գործի վերացվեցին։ Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ մարտին կայացած համատեղ համերգի ամբողջ հասույթը ուղղվելու է դպրոցի կառուցմանը։ Իսկ Վանաձորի թիվ 2 երաժշտական դպրոցի հարմարավետ այս դահլիճում ելույթ ունենալը գյումրեցի սաների համար հաճելի էր։ Այսպիսի պայմաններում աշխատելն ու ստեղծագործելը նրանց համար դեռ երազանք է, որը շուտով կդառնա իրականություն։ Իրենց երաժշտական ունակություններով Գյումրի թիվ 6 երաժշտական դպրոցի սաները դարձյալ զարմացրեցին բոլորին։ Գրագետ կատարումները ջերմ հանդիսատեսին մեկ ժամ շարունակ հիացրեցին։ Նախ հանդիսապես էր ցնցված այսօրվա երեխաների ելույթից եւ նույնիսկ նստած մտածում էինք, արդյոք այս երեխաները տնակային պայմաններում են աշխատում։ Բազմիցս ինձ հարց էի տալիս դա եւ եւս մեկ անգամ համոզվում էի, որ պայմանները այնքան էլ նշանակություն չունի, թեև բնականաբար նա նպաստում է ավելի լավ դրսևորվելուն փարկուպատիվ Գյումրու Օկտետ երաժշտական դպրոցին, որ կարողանում են այս պայմաններում, այսօրվա այսպիսի պայմաններում, տնակային պայմաններում այսքան հրաշալի արդյունք ցույց տալ։ Հյուրընկալության ու ջերմ ընդունելության համար Գյումրիի Օկտետ երաժշտական դպրոցը Վանաձորի Տիգրան Չուխաչյանի անվան թիվ 2 երաժշտական դպրոցին նվիրեց խորհրդանշական մուշուրբա։